Ապրիլի 5-ին 0:53-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը Զանգած քաղաքից հայտնել էր որ վրացական փողոցի եւ Կոմիտասի փողոտայի խաչմերուկում լսվում են վիճաբանության եւ հայհոյանքի ձայներ։ Ժամը 1:00 օպերատիվ կառավարման կենտրոն վիճաբանության մասին հաջորդ զանգ հնչեց։ Իսկ ժամը 1:35-ին Հիվանդանոցից ահազանգ ստացվեց։ Մարմնի տարբեր հատվածներում կտրած ցակած վերկերով բյուրեղավանցի 32-ամյա երիտասարդ երբուժօգնության տեղափոխվել։ Ոստ հոցան հարաբկիրի բաժնի քրյական հետախույզների եւ բարեկային ծառայության Երևան քաղաքի ծառայողների համատեղ ծեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նայրի Զարյան փողոցի հասցեներից մեկի մոտ հայտնաբերվել խոլիգանության գողության եւ սառը զենք գրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել եւ ոստիկանության հարաբկիրի բաժինն տեղափոխվել 32 եւ 29 տարեկան երկու երիտասարդ։ 32-ամյա երիտասարդի անձնական խոզարկության փայտնի փականով ծալովիտանակ 18 սանտիմետր ընդ նուր երկարությամբ, շեղբի երկարությունը 8 սանտիմետր։ 29-ամյա երիտասարդի անձնական խոզարկությամբ նույնպես հայտնաբերվել է գախտնի փականով ցալովի դանակ 16 սանտիմետր ընդհանուր երկարությամբ, շեղբի երկարությունը 7 սանտիմետր։ Օպերատիվ հետախոզական միջոցառումների արդյունքում բարձվել է, որ ապրիլի 5-ին 02:20-ի սահմաններում անձնական հարցերի շուրջ վիճաբանել են Բյուրեղավանցի եւ Երևանի մի խումբ երիտասարդներ, որի ընթացքում վնասել են Բյուրեղավանցիներից մեկի پژո մագնիշի մեքենան, ապա կտրող ով ու մահակով հարվածներ են հասցրել։ Բյուրեղավանցի երկու երիտասարդների պատճառելով մարմնական վնասվածքներ։ Երևանցի երեք երիտասարդները եւ գազմովաց փաստաթղթերը ներկայացվել են արաբգիր վարչական շրջանի քնչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝